Ժողովուրդը այլ ցանկանում է, ասեմ, որ մեր հարկամիջոցներ այսպես գնում ենք հարցումների, տեխուր ենք հարկեպատկերը, ժողովուրդը հիմնականում չի ցանկանում պատասխանել, բայց բոլորը ասում են, այո, պետք է լինի համախմբում, ասելով հետևյալը, բայց մենք նախկիններին չենք ուզում։ Մենք ուզում հասկանալ հետևյալը։ Ընդդիմադիր դաշտի համախմբում ինչպես պատկերացնեն, եթե նախկինների մի կողմ են թողնում, միանշանակ ժողովուրդն ասում է, եթե նախկինները եկան, նախկինը հականները, մենք անգամ ասում են կարող է ընտրել Նիկոլ Փաշինյանին, դեռ այդ խայտարակ միտքը իրենց մեջ կա, մեր ժողովրդի մեջ կա, չգիտեմ, գուցե ընդդիմությանը չի հաջողվել այս ընթացքում կոտրել այդ մտածողությունը, բայց դա կա, հիմա համախմբում ասելով, դուք ինչպես եք պատկերացնում, որ ուժերի դաշտում, նախկինները պետք է լինեն այդ համախմբման մեջ, Ռոբերտ Քոչարյան, Լևոն Տեր-Պետրոսյան, Սերժ Սարգսյան, թե դուք պատկերացնում եք մարդիկ, ովքեր նախկիններից հեռու, բայց ընդդիմադիր դաշտում են, որտեղ այդտեղ էլ բաներ կան, հա, ընդդիմադիրներ կան, որոնք Նիկոլ Փաշինյանի սատելիտ ուժերն են, ընդդիմադիրներ կան, որոնք Փաշինյանը ընդդիմադիր չունի։ Գաղափարական հենքի հիման վրա։ Լավ, ասեք, ես մի բան ասեմ։ Ես ձեզ ասեմ, նախկինների հետ կապված, ես կարծում եմ մարդիկ իրենք պետք է գնահատեն իրենց արած չարածը եւ որոշեն ինչպես պետք է վարվեն, որովհետեւ չեմ կարծում, որ մենք հիմա պետք է քաղաքական ուժերին գնահատական տանք, քաղաքական ուժը եւ անհատները դա տարբեր բաներ են, դա լրիվ ուրիշ հարց է։ Ինչ վերաբերում է թե ում միասնությունն ենք տեսնում, անկեղծ ասում եմ, եթե չի հաջողվում քաղաքական ուժերի միասնություն, չնայած մենք դա փորձը լավ ունենք 95, 96, 2003 այդ ամբողջը մենք դա իրականացրել ենք, բայց եթե այսօր դա չի հաջողվում, հա, ապա ես գտնում եմ, որ դա կարող է լինել, ինչ որ հիմա նոր ասեցի, դա կարող է լինել ապագա կառավարության կազմով հանդես գալը, որը նույնպես ներկայացվում է։ Այլ բան է, թե ով պետք է տանի այդ, որովհետև ընտրություններին պետք է մասնակից լինեն անպայման քաղաքական ուժերը, կուսակցությունները։ Տարբերակներ դեռ կա, ես չեմ կարող հիմա միանշանակ ասել որն է ճիշտ, բայց այն որ անհրաժեշտ է, որ տեսեք, ինչ ենք մենք առանձնացրել առաջին հերթին ազգային անվտանգությունը եւ նաեւ արտաքին քաղաքականությունը։ Այստեղ կարող է արդեն լինեն այն սկզբունքները, որոնց հիման վրա կարելի է միավորել քաղաքական ուժերին։ Նրանք, ովքեր դրա հետ համամիտ կլինեն, ես հիմա չեմ դնում գաղափարական տարաձայնությունները, դա թողնենք, հիմա դրա ժամանակը չի ցավոք։ Բայց եթե մենք կարողանում ենք այս կարևորագույն սկզբունքների շուրջ գալ համաձայնության, ինչպես մենք արել ենք նախկինում, ապա մենք կարող ենք գնալ, բայց մի խնդիր էլ կա։ Այդ եթե հաջողվում է եւ հաղթում է այդ քաղաքական միավորը, ապա դրանից հետո անհրաժեշտ է լինելու կարճ ժամանակում անցկացնել նոր ընտրություններ, որովհետեւ այնտեղ շատ խնդիրներ են առաջանալու, դրա համար ես կարծում եմ, որ դա լինելու է ժամանակավոր կառավարություն կամ ժամանակավոր այդպիսի կառավարման ձև, որը որ պետք է բերի փոխի իրավիճակը երկրում, նորից բերի միասնության, այս ատելություն, հայոյանք եւ այլը պետք է վերանա մեր հասարակության լեքսիկոնից։ Շատ հարցեր կան, դրա համար այս պահին շատ լոկալ ու շատ հստակ խնդիր է պետք դնել ձեր առջև եւ իրականացնել դա։ Նախկինները թող իրենք ասեմ էլի, եկեք դուք եւ հասարակությունը նախկինները ասելով նկատի ունի անձերի, չէ, երևի թե 3 նախագահներին, առաջին, երկրորդ եւ երրորդ։ Ես ընդհանրապես չեմ անդրադառնա հարցումների արդյունքին, որովհետեւ վարկանիշները եւ հակավարկանիշները շատ բարձր են, իրոք ճիշտ եք, բայց ես Հական ճիշտ։ Նրանց հակավարկանիշը շատ բարձր է, իրականում ցածր չի էլի, եթե ցածր լիներ վարկանիշը դրական կլիներ։ Բայց խնդիրը հետեւյալն է, ու մենք համարում նախկին։ Տեսեք, հանրապետական կուսակցությունը, Սերժ Սարգսյանն նրա նախագահն է, բայց հանրապետական կուսակցությունը գործում է, չէ։ Հոհիդան, որը սատարում է հիմա եւ գտնվում է Ռոբերտ Քոչարյանի հետ դաշինքի մեջ, արդեն գրեթե 140-ամյակը բոլորող իր կուսակցություն է։ Դու չես կարող այդ կուսակցություններին հեռացնել։ Այստեղ իմ կարծիքը դաշտից եւ ենթադրենք հաշվի չառնել իրենց թեկուզ, չգիտեմ, 5, 6, 10, 12%-անոց այդ իրենց վարկանիշը։ Այսինքն ես կարծում եմ հախուռն մերժումը, դա իհարկե սարսափելի էր, բայց ես ձեզ հետ համաձայն եմ, որ այդ մերժումը գործեց եւ մինչեւ հիմա մարդկանց մեջ նստած է, պատահական չէ, որ 3 ես կարծում իրենք էլ են շատ հարցում
զեկուցումներ անում, մեր ձևովը խոսեց այն մասին, ինչպես Միասնության թևերի Արման Թաթոյանը, այդպես առաջնորդ, որ իրենց դեմքերով առաջին 3 նախագահները չպետք է նորից մտնեն քաղաքականություն, ճիշտն ասած 21 թվականին բոլոր հարցազրույցները կան, ես ամեն տեղ ասել եմ, որ նույն գետը 2 անգամ չեն մտնում, որքան էլ դու որոշես, որ դու կրող ես, չգիտեմ, հաղթող ես, հզոր ես, գիտեք, Ռոբերտ Քոչարյանը միշտ փորձում է ներկայանալ այդպես չոր առնական կերպարով, բրուտալ էլի քաղաքականության մեջ, բայց փորձը ցույց է տալիս, որ մի անգամ այդպես բրուտալ որ մտար եւ ստացվեց այն արդյունքը, որը հիմա կա խորհրդանում, մենք տեսնում ենք, որ մեր խորհրդարանական ընդդիմության բոլոր նախաձեռնությունները տապալված են, որովհետեւ իրենք փոքրամասնություն են։ Եվ հանրությունը ինչու չունի այդ վստահությունը, որովհետեւ ասում է իրենք չեն կարողանում։ Դա իհարկե օբյեկտիվ է, ձայները չի բավականացնում եւ այլն, խնդիրը կա։ Այսինքն մենք այս հարցումները եւս ցույց են տալիս, որ այդ առաջնորդների, այսինքն, չգիտեմ, դա երկրի նոր ղեկավարն է, վարչապետի թեկնածուն է, ինչն է, դրանք իսկապես պետք է փոխվեն։ Բայց քաղաքական ուժերը նաև մի ճիշտ միտք կա, չէ, որ այդ գետը անցնելիս ձիերին չեն փոխում, էլի։ Ձիերին չեն փոխում, բայց կառապաններին փոխում են։ Կառապանները կարող են ուրիշ լինել, իսկ քաղաքական ուժը, որը գիտեք, հանրապետական կուսակցությունը շատ վաղուց գոյություն ունի, ինքը գործում է, որոշակի ավանդների կրող է, նույնը դաշնակցությանն է վերաբերում, եւ ընդհանրապես ամենայն հարգանքով բոլորի եւ նախորդ նախագահների հանդեպ ես բոլորի հետ աշխատել եմ, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից եւ վերջացրած, բայց խնդիրն այն է, որ այո, կուսակցություններից հրաժարվել կամ ինչ որ նրանց ասել, որ դուք մի մտեք քաղաքական պայքարի մեջ, դա ոչ միայն անլուրջ է, հակաքաղաքական է եւ հակահասարակագիտական է, բայց առաջնորդները այդ մարդիկ պետք է ունենան այնքան քաղաքական խիզախությունն ու երրորդ նախագահը կարծես դա այդպես զգուշորեն ցուցաբերում է, որ ինքը չի ուզում վերադառնալ իշխանություն, այո, քանիցս հայտարարել է, երկրորդ նախագահը չի հայտարարում, առաջին նախագահը դե գիտեք արդեն շատ պատկառելի տարիքի մարդ է, ինքը եւս կարծես չունի հավակնություններ առաջնորդ լինելու, բայց կառույց ունի։ Ես դրա համար եմ ասում, եկեք ես կարծում կառույցներին անտեսել չենք կարող։ Բայց առաջի դեմքերի խնդիր կա։